Որովհետև մենք խոսում ենք մեր երկրի ապագայի մասին, որովհետև մենք խոսում ենք մեր երիտասարդների մասին, որոնք եւ իրականում մեր ապագան են, եւ այն ինչի մասին դուք խոսեցիք, մի քանիսը կապված են փոփոխությունների հետ, հեղափոխության հետ, նոր կառավարության, նոր ազգային ժողովի, բայց ի վերջո խոսքը գնալու է մեր երկրի ապագայի տնտեսության, գիտության զարգացման եւ այն աշխատանքային տեղերի մասին, որոնք երիտասարդներուն դներալիալցես վաղը պետք է ունենanak. Եթե մենք միայն զբաղվենք քաղաքական քննարկումներով, մեր տնտեսությունը, գիտությունը չզարգացնենք, իսկ իրականում տնտեսությունը եւ գիտությունը 21-րդ դարում իրար հետ շատ կապակցված են, եւ այդտեղ մենք մի փոքրիկ առավելություն ունենք։ Եվ եթե ուշադիր չլինենք, եւ եթե ձեր 10 հարցերից միայն մեկն է վերաբերելու մեր տնտեսությանը եւ գիտությանը, ապա կներեք ցավում եմ, որտեղ մեր իրականում մեր ապագան շատ կապված է լինելու աշխատանքային տեղերի, մեր երկրի ապագայի, մեր տնտեսական, նաև ռազմական հզորության հետ, որտեղ 21-րդ դարում բանակը մենակ հրացանով զինվորը չի, այլ զինվորն է, որ իր առջև ունի համակարգիչ և կառավարում է համապատասխան մարմիններ։ Եվ չեք պատկերացնում, 20 տարի հետո մենք որտեղ կլինենք, եթե մենք արհեստական բանականության մեջ առաջատար չլինենք։ Շատ ցավալի կլինի, շնորհակալություն։ Մյուս անգամ, ես պետք է գնամ, շնորհակալություն։ Ես ձեզ հետ պատրաստ կլինեմ համագործակցել, եթե ըստ էության խոսենք, ոչ թե օրվա միայն, ասենք, մեկնաբանություններ, փնտրեք, այլ կփորձենք գտնել ռազմավարական, երկրի քաղաքական, մասնավորապես շատ կարևոր է գիտության, մշակույթի եւ մանավանդ արդյունաբերության զարգացման ուղղությունների մասին։ Այսպես մասին էինք ուզում հարցնել։ Մի անգամ, առիթ եք ալի, ես էստեղ եմ, միանանք ստացեք։